Հայազգային կոնգրեսը մերժում է Սամվել Նիկոյանի առաջարկը և չի ընդգրկվի առաջիկա ընտրությունները դիտարկելու նպատակով ազգային ժողովի նախագահային կից ստեղծված մարմնում։ Այս մասին Ազատություն ռադիոկանին փոխանցեց կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանը, ընդգծելով, որ ընտրությունները կեղծած իշխանության նախաձեռնություններն իրենց վստահություն չեն ներշնչում։ Եվ մենք չենք վստահում որևէ գործընթացին, որ կազմակերպվում է ռեժիմի կողմից։ Ազգային ժողովի նախագահին կից ստեղծված խորհրդակցական մարմինը պետք է դիտարկի մայիսին կայանալիք ընտրությունները։ Նորաստեղծ կառույցը կոորդինացնելու է ազգային ժողովի նախագահ Սամվել Նիկոյանը։ Վերջինս մեզ է զրույցում նշեց, որ այդ մարմինը զբաղվելու է ընտրական օրենսգրքի կիրառման վրա մոնիտորինգ իրականացնելով, նաև հնարավոր ընտրախախտումների մասին ահազանգերով։ Խորհրդակցական այդ մարմնում ընդգրկվելու են ընտրություններին մասնակցելու նպատակով առաջադրված քաղաքական բոլոր ուժերը և ընդդիմադիր և իշխանական։ Սամվել Նիկոյանի փոխանցմամբ նորաստեղծ այդ մարմինը գործադիր լծակներ չի ունենալու։ Պարզապես ազգային ժողովի նախագահի լիազորությունների շրջանակներում կարող է դիմել պետական մարմիններին։ Ինչ վերաբերում է ընդդիմադիր ժառանգությանն, ապա կուսակցության փոխնախագահ Ռուբեն Հակոբյանը Ազատություն ռադիոկանին փոխանցեց, որ դեռևս վերջնական որոշում չեն կայացրել, բայց եթե պարզվի, որ այդ մարմինը իմիտացիոն բնույթ է կրելու, իրենք նույնպես առաջարկը չեն ընդունի։ Եթե այդ ազնաժողովը չունենա հատուկ կետ, որ պետք է ուսումնասիրի բարեգործության և այլ միջոցներով ընտրողների քվեն ձեզ գնելու փաստերը, եթե հստակ մեխանիզմ չլինի, որով մենք պետք է կարողանանք սկողություն իրականացնել հենց ընտրատեղամասերում և այլն, իհարկե անհրաժեշտություն չկա այդ կառույցին միանալ և իմիտացիա անել, թե մենք մասն ենք ազում ինչ-որ կառույցի, որը այդպիսի ֆունկցիա իրականացնի։